Հանդիպման վայրը Թբիլիսի, տեղի է ունեցել Հայաստանի, Ադրբեջանի ու Վրաստանի վարչապետների հանդիպում։ Ինչ են քննարկել։ Ռեստարտ Երևան-Բուդապեշտ հարաբերություններում։ Հունգարիայի արտգործնախարարը եկել է Երևանում հիպատոսություն բացելու խնդրանքով։ Հայաստանի արտգործնախարարն ասել է, թե ինչ պայմանով տարածաշրջանում կհաստատվի խաղաղություն։ Պահանջում է տարածաշրջանի բոլոր երկրների հանձնարարություն և գործուն քայլեր։ Աղմկոտ հայտարարություն Վրաստանից։ Հայաստանի տարածքային կառավարման փոխնախարարը խոսել է Ադրբեջանից գազ գնելու մասին։ Զարգացումներ հոկտեմբերի 27-ի գործով դատախազությունը վերաբացել է թղթապանակները։ Մամը բացահայտված է ամեն ինչ քրեական գործի նյութերում։ Թել Ավիվը սպառնալիքներից գործի է անցնում։ Իսրայելից համակային զորքը մտել է Գազա։ Եվ Թեհրանը նորից է ցուցադրում հարձակողական ու պաշտպանական արսենալը։ Ցանկացած զորավարություն ըստ էության նախապատրաստությունը իրական պատերազմին։